Անցած գիշերն առավել անհանգիստներից էր ոչ միայն Արցախում, այլև Հայաստանում։ Նախ ժամը 22:35-ին արտակարգ իրավիճակների նախարարությունը Սյունիքի մարզի Կապան քաղաքում հայտարարեց օդային տագնապ։ Պաշտպանության նախարարության խոսնակի գրառումից էլ պարզ դարձավ. Հայաստանի Հանրապետության օդային տարածքում հայտնաբերվել են հակառակորդի անօթաչու թռչող սարքեր։ Մինչ մեր զինված ուժերը միջոցներ էին ձեռնարկում դրանք խոցելու համար, Շուշան Ստեփանյանը ի պատասխան ադրբեջանական ռազմաքաղաքական ղեկավարության հայտարարությունների եւս մեկ անգամ հայտնեց. Հայաստանի Հանրապետության տարածքից կամ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կողմից որևէ տիպի կրակ չի վարվել ադրբեջանի ուղությամբ։ Հիշեցնենք, հակառակորդը հայտարարել էր, թե իբր Նախիջևանի օրդու բաց շրջանի ուղությամբ հրթիռ է արձակվել։ Այս պարզաբանումից շատ չանցած Ստեփանյանը հայտնեց սպասված լուրը։ Հայաստանի Հանրապետության օդային տարածքում Հայաստանի զինված ուժերի հակաօդային պաշտպանության ստորաբաժանումները խոցել են հակառակորդի երկու անօթաչու թռչող սարք։ Չուշացավ նաև արտակարգ իրավիճակների նախարարության պարզաբանումը։ Հարգելի քաղաքացիներ, հոկտեմբերի 16-ին ժամը 22:35-ին Սյունիքի մարզի հակաօդային պաշտպանության կողմից Կապան քաղաքում հայտարարվել է օդային տագնապ։ Արտակարգ իրավիճակների նախարարության փրկարարության Սյունիքի մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնի կողմից գործողության մեջ է դրվել Կապան քաղաքի ազդարարման համակարգը, իրականացվել է բնակչության պատսպարում։ Ժամը 23:25-ին հակաօդային պաշտպանության կողմից հայտարարվել է օդային տագնապի ավարտ։ Հարգելի քաղաքացիներ, հեռահաղորդակցության օպերատորներից մեկի կողմից տեղեկատվության ոչ ստակ փոխանցման պատճառով հաղորդագրություն են ստացել նաև բնակավայրերի առանձին բաժանորդները, ինչի համար հայցում ենք ձեր ներողամտությունը։ Շուշան Ստեփանյանն իր հերթին ավելի ուշ այլ մանրամասներ էլ հայտնեց։ Հայաստանի Հանրապետության հակաօդային պաշտպանական համակարգերի կողմից արձանագրվել են ադրբեջանական անօթաչու թռչող սարքերի թռիչքներ Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի Խնածախ, Արծվանիկ, Դավիթբեկ բնակավայրերի ուղությամբ, որի ժամանակ նաև հարվածներ են հասցվել տեղում զինված ուժերի ենթակառուցվածքների ուղությամբ, վնասելով նաև քաղաքացիական ենթակառուցվածքներ։ Բարեբախտաբար զոհեր եւ վիրավորներ չկան։ Այս առանջությամբ հայտարարությամբ հանդես եկավ նաև Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը։ Հատկանշական է, որ ժամեր առաջ ադրբեջանական կողմը նաև տարածեց սադրիչ եւ բացարձակապես կեղծ տեղեկատվություն Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կողմից Նախիջևանի ինքնավար Հանրապետության Օրդուբադ բնակավայրի հրթիռակոծման մասին։ Եվս արդեն իսկ իրենց ավանդական գործելավոճի ապատեղեկատվության այս ալիքին հաջորդել է իրական ագրեսիա Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ։ Ադրբեջանի չդադարող փորձերը ընդարձակել հակամարտության աշխարհագրությունը եւ դրանով անդառնալի հարված հասցնել ողջ տարածաշրջանային անվտանգային համակարգին խստագույնս դատապարտելի են։ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության դեմ ցանկացած ոտնձգություն ստանալու է համարժեք պատասխան։ Հոկտեմբերի 16-ի լույս 17-ի գիշեր ադրբեջանական զինուժի Թիրախակետում դարձյալ նաև Ստեփանակերտն է հայտնվել։ Գիշերվա ընթացքում հակառակորդը տարբեր զինատեսակներով ու կասետային ռումբերով հրթիռակոծել է կենտրոնական ու ծայրամասային մի քանի փողոցներ, զգալի վնաս հասցրել մարդկանց սեփական ունեցվածքին, ավերել բնակարաններ։ Նաև տնտեսական նշանակության մեկ օբյեկտի է հարված հասել։ Ընդհանուր վնասների չափը ճշտվում է։ Արդյունքում տուժել է 3 քաղաքացիական անձ, նրանց տեղափոխել են հիվանդանոց։ Այս կադրերն էլ գիշերային հրթիռակոծության հետևանքների մասին են պատմում։ Թե ովքեր են դուժել այս ավերածությունների հետևանքով, Արցախի մարդու իրավունքների պաշտպանը ավելի ուշ հայտնեց, եւս մեկ անգամ հայտարարելով. Արցախի Հանրապետության խաղաղ բնակավայրերը թիրախավորվել են ծանր հրթիռներով եւ անօթաչու թռչող սարքերով։ Հրթիռակոծության եւ օդային հարվածների հետևանքով Ստեփանակերտում տուժել են 3 քաղաքացիական անձինք՝ 82-ամյա Ռուզաննա Սարգսյանը, 36-ամյա Վարդան Խանամյանը, 33-ամյա Արման Արամյանը։ Քաղաքի բնակելի թաղամասերին եւ քաղաքացիական ենթակառուցվածներին հասցվել է մեծ նյութական վնաս։ Ընդհանուր առմամբ սեպտեմբերի 27-ից ի վեր ադրբեջանական ագրեսիայի հետևանքով վիրավորում է ստացել ավելի քան 100 քաղաքացիական անձ։ Հայկական միասնական տեղեկատվական կենտրոնից հայտնեցին այս լուսանկարներն էլ հրապարակելով։
Հիշերը թիկունքում այսպես է անցել հակամարտության գոտում դարձյալ հարաբերական կայուն լարվածությունը պահպանվել է։ Օպերատիվ մարտավարական իրադրությունում էական փոփոխություններ չեն արձանագրվել։ Իսկ Լուսադեմին Շնամական ուժերը հերթական անգամ խախտելով հումանիտար իրադադարը վերսկսել են բրթիրը հրետանային հարվածները խաղաղ բնակավայրերի ուղությամբ։ Առավել ինտենսիվ հարվածներ են հասցվել Ստեփանակերտի և Շուշիի քաղաքացիական ենթակառուցվածներին։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները հակառակորդի կրակը լրացնելու ուղությամբ դիմել են համարժեք գործողությունների։ Ներկա պահին օպերատիվ մարտավարական իրադրությունը գտնվում է Պաշտպանության բանակի ստորաբաժանումների վերահսկողության ներքո։ Երեք Շուշին ու Ստեփանակերտին հարվածել են ավելի հզոր միջոցներով։ Սա էլ Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արսլուն Հովանեսյանը հայտնեց ու ավելի ուշ նաև կոչ հորդորով հանդես եկավ։ Ընդգծելով մեր գոյության այս ծանր պատերազմում հաղթանակը այլընտրանք չունի, սակայն հաղթանակը հեշտ չի տրվելու։ Այն ծանր է ու կախված է յուրաքանչյուրիցս։ Ամեն մեկիցս առանձին ու անհատական է կախված հաղթանակը։ Սիրելի եղբայրներ, ավտոմեքենայի վրա Հայաստանի Հանրապետության երագույնը գցելով ու հայրենասիրական երգի բարձր ձայնով Երևանում քշելով չեք նպաստում հաղթանակին։ Իմ ուսանողիները կանանց ջոկատ են կազմում։ Դա է հաղթանակին միտված ուղիղ քայլը։ Վեր կացեք և քայլ արեք մեր գոյության պատերազմի համար։ 18-ից 25 տարեկան զինվորներն ու սպաները արդեն 20 օր բոլորիս համար արհամարում են մահը։ Արժանի լինենք նրանց։ Մինչ Արծրուն Հովանեսյանը գոյության պատերազմին մասնակցելու կոչերանում Պաշտպանության բանակը հայտարարություն տարածեց. «Մերոնք գիտեն, թե Ադրբեջանի Գյանջա քաղաքում տեղակայված ինչ լեգիտիմ ռազմական նշանակետեր կան»։ Ահա եւ դրանք։ Պաշտպանության նախարարության ռազմաօթային ուժերի ռազմաօթային բազա Ուաթիրային ավիաեսկադրիլա, զինված ուժերի գլխավոր շտաբի մոտորաձգային բրիգադի մշտական տեղակայման վայր, ներքին զորքերի առանձնահատուկ նշանակության բրիգադ, Պաշտպանության նախարարության մարտական կառավարման կենտրոն, զինված ուժերի գլխավոր շտաբի ռադիոտեխնիկական գումարտակ, Պաշտպանության նախարարության կենտրոնական ենթակայության բարելիքակսուկային նյութերի բազա, Պաշտպանական արդյունաբերության նախարարության մեքենաշինական գործարան, ավիացիոն վերանորոգման գործարան և հրետանու սպառազինության վերանորոգման գործարան։ Սայլ Ռազմինֆոյի կողմից ներկայացված Գյանջա քաղաքի արբանյակային պատկերն է, որտեղ հստակ տեղորոշված են այդ ռազմական օբյեկտների տեղանքը։ Այսպիսի հստակ հայտարարություններին ու ամեն օր ամեն վարքյանի հայտ եկող հայ հերոսների անուններին, այսպես ասենք, ի պատասխան Ադրբեջանը շարունակում է ապատեղեկատվություն տարածել, որը վարքյանների ընթացքում փաստարկված հերքվում է հայկական կողմից։ Դրանց շարքին դասվեց նաև Ադրբեջանի պաշտպանության նախարարության հայտարարությունը, թե իբր հոկտեմբերի 17-ին խոցել են հայկական կողմին պատկանող Սու-25 ինքնաթիռ։ Պաշտպանության նախարարությունից փաստեցին, սա էլ էր հերթական ապատեղեկատվությունը։ Ապատեղեկատվությունը հակառակորդ այդ երկրում ամենաբարձր մակարդակով է արվում։ Ալիևը իր հերթական ուղերձում հարց էր բարձրացրել, թե որտեղից Հայաստանին այդքան զենք և տեխնիկա, ասելով, թե իբր նույնիսկ այսօր մաքսանենք սխեմաներով Հայաստանին մատակարարում են զենք և տեխնիկա, ընդ որում շատ վտանգավոր, մեծ կործանարար ուժ ունեցող տեխնիկա։ Հարցի պատասխաններ ցանկացել ստանալ, այն չուշացավ։ Արծրուն Հովանեսյանը տվեց նրան հուզող հարցի պատասխանը։ Մարդամեկին ասեք, որ հայոց բանակին զինողը հայ ժողովուրդն է, հաղթելու ենք։ Հենց միայն հաղթելու նպատակով են նրանք շտապում Արցախ դեպի ռազմաճակատ, որովհետև գիտեն, թե որտեղից է սկիզբ առնում մեր երկրի սահմանը և որտեղ է ավարտվում։ Գնում են, որ հաղթելու ենք, թևավոր դարձած խոսքը գործ դարձնեն։ Գնում ենք մարդական տրամադրությունով, որ հասնենք բոլորիս նպատակը մի հատ, հասնենք մեր նպատակին, պաշտպանելով մեր բոլորի ընտանիքը, մեր հողը, մեր ջուրը։ Մարզվել ենք իհարկե, պատրաստ ենք լրիվ ու պիտի սաղեսել հետ գանք։ Ոչ վախենալու, ոչ հետ քայլ անելու, ոչ իրավունք, ոչ էլ մտածել ենք դրա մասին առհասարակ։ Դուխով ենք արել։ Իսկ հակառակորդը շարունակում է կադրեր հրապարակել իր վայրագություններից և հպարտանալ դրանով։ Նրանց կողմից հրապարակված տեսանյութում կադրեր են հոկտեմբերի 14-ին Արցախի հյուսիսարևելյան ուղությամբ տեղակայված հոսպիտալի դիտավորյալ հարվածից։ Շուշան Ստեփանյանը դա և նաև Արցախում խոցված հոսպիտալի այլ կադրեր հրապարակելով գից գրել է։ Ինչքան վայրակ պիտի լինես տիկին Մեհրիբան, որ խոցես ռազմական հոսպիտալը և այնուհետև պաշտոնապես հրապարակես, որպես ռազմամթերքի պահեստի ոչնչացում։ Մնաց ասեմ, որ վիրավոր պայթինի սաղին պիրում եմ ստեղ։ Մինդեր, չստեղ։
Մերոնք էլ ռազմաճակատում շարունակում են հակառակորդին կորուստներ պատճառել։ Հակաօդային պաշտպանության ստորաբաժանումներն այսօր ժամը 16:30-ից 17:45-ն ընկած ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետության օդային տարածքում խոցել են հակառակորդի 3, Արցախում 1 անօթաչու թռչող սարք։ Իսկ թե ինչպես է եղել իրավիճակը հակամարտության գոտում օրվա ընթացքում, Արցախի նախագահը տեղեկացրեց։ Այսօր պաշտպանական բնագծի գրեթե ողջ երկայնքով ռազմական գործողությունները ինտենսիվ կերպով շարունակվել են, հատկապես ծանր եղել հարավային ուղղությամբ։ Պաշտպանության բանակը փայլուն է իրականացնում իր առջև դրված մարտական խնդիրը, թշնամուն հասցնելով կենթանի ուժի և զինտեխնիկայի զգալի կորուստներ։ Անգամ լարված իրավիճակում, սակայն, տղերքն առաջնագծում շարունակում են ժպտալ՝ վրեժից, ցավից, սիրուց, ուժից ծնված ժպիտներ։ Վահագն Հակոբյան, Հորիզոնտ։